Աղբահանության վճարը 50 դրամով թանկացնելու քաղաքապետ Սամվել Դարփինյանի առաջարկը դեկտեմբերի 23-ի ավականու նիստին ընդունվեց ավականու անդամների միաձայն քվեարկությամբ։ 2016 թվականից քաղաքացիները մեկ անձի համար վճարում են 200 դրամ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի առաջատար մասնագետ Միշա Ազարյանը թվարկեց այն բացթողումները, որոնց առկայության պատճառով քաղաքում պաշաճ աղբահանություն չի կատարվում։ Ավելացրած 50 դրամները կօգտագործեն բացթողումները լրացնելու և աղբահանության որակը բարձրացնելու նպատակով։ Աղբանությունը պաշարձեւը, որ չենք կարող կազմակերպենք, քաղաքապետանը բյուջեի կողմից դոտացիաներից տրվում 50 միլիոնի կարգի, որպեսզի աղբանությունը կազմակերպվի, նաև աղբարկղների վիճակը բարելավելու համար։ Մենք այսօր ունենք քաղաքում տեղադրված 576 աղբարկղ, որից մոտ 30%-ը ոչ պիտանի է, մաշված, ծակված և այլ և այլ։ Այդ աղբարկղների վիճակը բարելավելու նպատակով դրա համար գումարներ է պետք, տեղադրելու ենք նաև քաղաքկենտրոնական մասին փոքրիկ աղբարկաներ, մայթերի հարակից տարածքը և տրանսպորտային այլ ծախսերի համար մեքենաների համար նախատեսված, ասենք, կա ծախսեր, աղբանող մեքենաների ես ինդիկատոր ունեմ։ Միշա Ազարյանը նշեց, որ ունեն հաստատագրված գրաֆիկ, համաձայն որի շրջիկ մեքենաները 10 օրվա ընթացքում սեփական տներում աղբահանություն պետք է կատարեն 2 անգամ։ Թե վերջին անգամ երբ է շրջիկ մեքենան եղել քաղաքի ծայրամասերում, վերջինս դժվարացավ հիշել։ Ըստ գրաֆիկի մենք պետք է կատարենք 10 օրվա ընթացքում 2 անգամ, այո։ Բայց այս վերջերս գիտեք, եղանակային վատ պայմանների հետևանքով մեքենաները ի վիճակի չեն եղել անգամ մտնել այնպիսի փողոցներ, ինչպես ասունցիները։ Դուք գիտեք, ձեր փողոցի վիճակն ինչ է, ես մեքենայով չեմ կարողացել բարձրանալ, որպեսզի ոտքով բարձրացել հաշվիչների ցուցմունքները գրելու համար։ Հունվարի 1-ից քաղաքացիները սեփական գրպանից աղբահանության դիմաց վճարել են 200 դրամ։ Հունվարի 1-ից անցել է 19 օր, սակայն քաղաքացիները նույն խնդրով շարունակում են դիմել Լոռի հեռուստաընկերության թեժ գծին։ Ոչ էլ զգմենք, չենք կարող ասենք ինչ է կատարվում, որովհետև քաղաքից ոչ մի բան չենք տեսնում, բացի թանկացումից լավ բան չենք տեսնում։ Նորմալ երբեք չի եղել, նորմալ ոնց կարող լինի։ Մեր մոտ թեզ բան չկա, մինչև հոտը չինգնեմ, զասարենի ալնեմ, բան նոր գալիս է, էն է զանգով։ Հենց ստեղ ոչ մի աղբահանման աշկեղ չկա։ 50 դրամով ավելանում է, ինչը չի ավելանում, որ դա չավելանա։ Եվ արդյունքը տեսնում են։ Արդյունքը տեսնում են, բայց եթե ժողովուրդը իրանց աղբա փողոցներում չթափի, շատ լավ կլինի, այ դրան պետք է հետևալ։ Մտամ ես թոշակառու միայնակ կինեմ, ես այդ ինչքան տեմ բանանի գազը տամ, լույսը տամ, այդ ավելացեն չեմ կարող։ Ոչ մի աշխատանքի չկատարվի, սաղ թաղա մասերը կեղտի մեջ գնում է։ Թոշակառու կինեմ, ես ինչ գիտեմ, օրը-օրը վատանգություն կա ու կա, մարդ չի էլ հասկանում։ Ինձ թվում է չէ, չեն անի նորմալ, որովհետև սա ճիշտ չի էլի, ամեն անգամ մի պատճառ են գտնում։ Ինչի համար են թակացրել։ Ոչ, չի տեսնում։ Նայ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։